Պատերազմի մեկ օրը Երևանի համար արժե 30 միլիոն դոլար։ Այս մասին հայտարարել է Հայաստանի ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանը։ Սա ծանր բեր է Հայաստանի բյուջեի համար։ Ռուսաստանցի ռազմական փորձագետ Ալեքսանդր Փերենջիևի խոսքով հնչեցված թվերը կասկած են առաջացնում։ Նրա կարծիքով հայ նախարարը բոլորովին այլ նպատակներ է հետապնդում։ Ես կարծում եմ, սա ինչ-որ կոչ է հայկական Սփյուռքի և այլ պետություններին, Հայաստանին նյութական օգնություն ցուցաբերելու համար։ Փաշինյանը գրեթե ամեն օր օգնություն է խնդրում Ռուսաստանից, բայց ռազմական օգնություն։ Հիմա նրանք այլ ճանապարհով գնացին։ Հայաստանը նախկինում խնդրող երկիր էր, բայց այժմ նա դառնում է ակտիվ հայցող։ Պաշտոնական Բաքուն հայտարարել է, որ հակառակորդի ոչնչացված և գրաված տեխնիկայի ընդհանուր արժեքը կազմում է մոտ 3 միլիարդ դոլար։ Բացի այդ, հայկական կողմը ահռելի գումարներ է ծախսում օտարերկրյա վարձկանների վրա։ Նա իրականում օրական կորցնում է զգալի քանակությամբ տեխնիկա և առաջին հերթին տանկեր, իսկ այդ ամենը շատ թանկ է։ Մենք նույնիսկ չենք խոսում սովորական փապուշների մասին, դա նույնպես ինքնին թանկարժեք բան է, հրաձգությունը նույնպես։ Առավել ևս, եթե հարվածները հասցվում են հրթիրներից։ Փորձագետները նշում են, որ այժմ նույնիսկ Սփյուռքի կազմակերպությունները չեն ցանկանում աջակցել Փաշինյանին և նրա զորակազմին։ Հայ առաջատար լոբիստները վստահ են, Նիկոլ Փաշինյանն իրեն չի արդարացրել Հայաստանի ղեկավարի պաշտոնում։